Վանգերներ, ինչպես եք, վանացայնեն, ցեզի հետ են քուրիկ նումեց հայրիկը հայդակրով։ Ուրեմն, ինչպես որ գտեսնեք, եթե մեզի Facebook-ով միացաք, Facebook-ի ուղիղ եթերով, գտեսնեք, որ իմ ցախիս, այսինքն ծեր աչին, ով նստած է, մեր վզդի քյուրը, ծանոթացուր տուն քեզի, ով գրլաս։ Գալիան։ Գալիան։ Ուրեմն, ընկերներ, այսօր մենք հոգդեմպեր 9-ենք թվականով, և ինչպես որ գիտեք, բավական է արդեն մենք սկսած ենք մեր նոր շրջանը, մեր երկրորդ, այսինքն դարեշրջանը հայդակրին, դարեթարց տոնեցինք, մեր հայդակիրը դարձավ 1 դարեգան, և մեր վերամուտը շատ խանդավառ էր, որովհետև մենք շատ հաճելի ձանուցում ցայնագրեցինք մեր երկու ընկերներուն հետ։ Մեր մեկ ընկերը այսօր, կամ ընկերուհին ասենք, Գալիան է, որ ինքը օգնեց մեզի ձանուցումը արձանագրելու, որ դուք կլսեք, որ Արման լսեցիր ամառնային արձակուրդեն վերադարձան։ Ուրեմն, բարի եկա ձեզ, Գալիա։ Բարի եկա։ Բարի դեսար, այո։ Ես շատ ուրախ եմ, որ ուրեմն Գալիա պետք է նայինք կամերային, որպեսի ընկերները տեսնեն քու անուշիկ դեմքդ։ Ուրեմն, Գալիա, գրնաս ասել ինչ եմ ականունդ։ Քարգայան։ Գալիա Քարգայան, քանի տարեկան ես։ 8 ես, այսօր 8 ես եղա։ Իրապես, երբ է դարեթարցդ։ Ապրիլ 9-ին, բայց այսօր այսօր որովհետև 9-ի է, եւ 6 ամիս անցավ ապրիլին, գես եղավ, չէ՞։ Ուրեմն դու մեծ աղջիկ եղար, չէ՞։ Որ դպրոցը գաճախ ես, Գալիա։ Ջեմարան։ Ջեմարան, իսկ քանի երրորդ դասարան ես, եթե 8 ես տարեկան ես, կգարձեմ 3-րդ դասարան։ Լավ։ Գալիան մեր հետ է պիտի լա հայդակրի ընթացքին, մենք այսօր պիտի խոսենք թարգմանչացի մասին, որովհետև մենք կդոնենք թարգմանչացը։ Իսկ հիմա երբ մը պիտի լսենք, որուն մեջ են, պիտի ունենանք հյուրմը, անոր համար լավ հետևեցեք, որ նայեք, թե ով պիտի նստի աչիս, բացակամեգը ունինք այսօր։ Արդեն երկը չսպասեց մեծ հայրիկը։ Անուշիկ, Գալիան, բարի եկերես, սիրեմ։ Հրամե մեծ հայրիկ, որպեսի մեր ընկերները դեստեն Գալիային դեմքը, ինչպես նաև մեծ հայրիկի դեմքը։ Բարի եկա ձեզ։ Հուսամ ասում ես Գալիան, ինչն եմ նայեմ։ Այո, Գալիան։ Գալիան է, այո։ Մեծ հայրիկ, արդյոք կրնանք գտնել ինչ ուշացար, ինչ պատահեցավ, ինչ եղավ ճամփան։ Արգազմը։ Արգազմը ունեցար։ Արգազմ անցուցի։ Բայց շատ լավ ես։ Շատ լավ, շատ լավ եմ, մինչև վերջ լավ վիրելա։ Այո։ Բարի եկա ձե, ուրեմն մեծ հայրիկը, ինչպես նաև բարի եկա ձե, Գալիան։ Մեծ հայրիկ նախքան մեզի միանալը, մենք ծանոթացանք Գալիային, Գալիան ուրեմն Քարգայան, քանի դարեկան։ 8-ես տարեկան։ Եվ քանի երրորդ դասարան է։ Երրորդ։ Երրորդ։ Այո, եւ ինչպես մեր ընկերները այս շաբթվա ընթացքին եւ գրնալ ալ վարժարաններ կա, որ քալ շաբթու մեջ պիտի հիշեն թարգմանչացը, մենք ալ իբրև վանացայինի մանկապատենական հայդակիր, մեր գարքին պիտի հիշենք եւ դոնենք միասնապար հայերեն դարերու քյուդը, քիրերու քյուդը, եւ անոր մասին մանրամասն պիտի խոսենք, ինչպես նաեւ պիտի ծանոթանանք Գալիային եւ նայենք, թե մեզի ինչ պատրաստած է եւ ինչ նյութի շուրջ պիտի խոսենք։ Ով է Գալիան, գիտե՞ք։ Ով է Գալիան, պիտի ծանոթանանք մոդեն։ Ինչպես նաեւ պիտի ունենանք մեծ հայրիկին հետաքրքրական հեքիաթը, բայց ամենահետաքրքրական բաժինը գիտեք, որն է այսօր, սիրելիներ։ Գալիա գիտես, նոր խաղեր ունենք, մեծ հայրիկը ինձ երեք կսեր, որ շատ հետաքրքրական խաղեր ունի, որովհետև Գալիան մեր հետն է, ինքն է մեզի օգտակար պիտի դառնա, որ մեր ընկերներուն հետ գաբը ավելի այսպես սերդացնե, այո, գնա ինքը ընտրել թիվերը, և մեր ընկերները անոր համեմատ խաղան, եթե համացայն են։ Այո։ Նախքան անցնենք մեր թարգմանչացի բաժնին, լսենք երգը և շարունակենք։ Շատ լավ։ Na na na
Այո, մենք վերադարձանք, ինչ եղավ։ Մենք վերադարձանք, ինչ եղավ։ Ուրեմն, մեր ընկերներուն մի քանի հիշեցումներ ունինք, ինչպես միշտ։ Ուրեմն, սիրելի ընկերներ, ինչպես որ Սիգալի այն, ինչպես տեսակ, վստահ միան ցայնասպյուրեն լսելով, չէ, Facebook-ին եթե live մեզի միացան, հուրիկն ու մեզ հայրիկը եւ վանացայինի մայրը։ Իրենք եթե լսեն հիմա, պամը, պամը գաբիրի լսեն, եթե լսեն գնան գրահել, թե ով է Գալյան։ Այո, քիչ հետ երբ պատրաստ լացայինի հաղորդավարը, մեզի արդեն գսե։ Ուրեմն ընկերներ, ինչպես որ գսեի, մեզի գրնակ թիմադեդրեն ցիդել ուղիղ եթերով live, այսինքն մեր Facebook-ի էջն է, վանացայինի մայր էջը կգոչվի Radio Voice of One Kadzik Vanatsayn Hayadar, իսկ մեր նորագարույց, ասենք, կամ նորահիմնված էջը հուրիկ նումեց հայրիկը անգլերեն, Kadzik հուրիկ նումեց հայրիկը հայերեն, հոնգը կտնեք մեր live-երը, ինչպես նաև գրնալալ երբեմն նկարներ դեղենքոն դեղատրենք եւ հարցումներ։ Ուրեմն, մեր Instagram-ի էջն է, վանացայինի մայր էջը կգոչվի Radio Voice of One անգլերեն, փագած, իսկ մեր էջը հուրիկ նումեց հայրիկը նորեն փագած, առանց բարավություն, ծկելու բարերուն միջև։ Արավել, արավել YouTube-ի վրա գրնան մեզի դիտել մեր բոլոր շրջանի հայդակրերը, ինչպես նաև նախքին հայդակրերը, այո, YouTube-ի գայանով Voice of One Vanatsayn անգլերենով հոնգ կգտնեն մեր playlist-ը հուրիկն ու մեծայրիկը։ Իսկ քիչ հետ մեր հետ հերացայինով պիտի գաբվիկ 01245250 տիվով։ Մենք այս հայդակերի երբ սկսանք, մեծայրիկ տունո շեի, բայց մենք կսեինք, որ Գալյան մեզի օգտակար դարձավ այս շրջանի մեր ծանուցումին, եւ ես իր բաժինեն փորձեցի հիշել։ Բայց Գալյան գտնալալ ինքը գիշե, չէ՞, գիշես կամ լսենք։ Մենք լսենք։ Լսենք։ Հիմա չէ։ Հիմա չէ։ Հիմա պիտի փորձե Գալյան հիշել։ Բայց Գալյան, ուրեմն եկավ, գտնաս պատմել մեզ ինչպեսի փորձարություն էր, այսինքն ինչպես լուր ունեցար, որ պիտի գաս մեր հետ արցանակրես, եւ ինչպես սկացիր Թյուրիներ, դժվար էր, գտնաս պատմել մեզի։ Okay. Այո, ով ով ասավ քեզի, որ ասավ մաման վանացայ մի դերտանք։ Մաման լուր արավ, լուր դվա։ Լուր արավ վանացային են։ Որ պիտի գաս։ Որ պիտի գա, պիտի կամ եւ ինք եւ ինձ ասավ, որ հուրիկն ու մեծայրիկին է դա ծանոցում մի դերտանակրես։ Այո։ Ինչ սկասիր, ուրախացար կամ վախցար կամ սիր գրնամ, չեմ գրնար, ինչ էր մտածումներդ։ Ես մեկ կողմեն ուրախացար եմ, վախցավոր չգնամ։ Վախցար չգնաս, բայց ասկերաչ գիտեր տուն հուրիկ ու մեծայրիկը, արդեն գիտեր, չէր գիտեր։ Չէր գիտեր, նոր ծանոթացար։ Ինչ լավ, լավ։ Երբ որ եկար, ինչպես էր սկացումը, նախ մենք չէինք դեսած քեզի, մենք անոր ծանոթացանք, չէ՞։ Ինչպես սկացիր։ Ուրախ։ Ուրախ։ Ուրախ ես։ Եվ միասին երբ փորձեցինք գարտալ այդ բարբերությունը ծանոցումին Ցյուրինը սկացիր, երբ որ ես եմ մեծայրիկը քեզի օգտակար դարձանք։ Ո՞վ ավելի օգտակար դարձավ, հուրիկը կամ մեծայրիկը քեզի։ Ո՞վ քեզ քեզ ամենից շատ։ Ինքը մեծայրիկին այդ փորձը դավ, ես Արմանին է, չէ՞։ Այո։ Այդ լսեր։ Այո։ Սիրեցիր այդ փորձը։ Այո։ Լավ, Գալիա տուն արդեն ուր գաճախ ես։ Գարձեմ տուն դադրական խոփի մեջ ես։ Դադրոնի փորձը գեդեվիս։ Այո։ Արեք տադերախում ուր համասկային համասկայինի տադերախում բա արեք կնեգ գալպեմ մանգաբադանեգան արեք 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 մանգաբենական իրավ այո արեք իսկ ով է ձեր ուսուցիչը օրյոր սիլվան օր սիլվան օրյոր սիլվան անդրես որպես ցունկաս եւ ցուն եկար մեզի բանացան չէ եւ մենք շատ ուրախացանք երբ որ լեսանք Գալիային եւ ավելի մեծ ուրախություն եւ հպարտություն ստացինք երբ որ Գալիան անցավ ստուդիոներին ներս եւ մեր հետ շատ այսպես համարձակորեն եւ քաջությամբ ասավ չէ այո լավ լավ հիմա որ տուն այսպեսի փորձարություն ունեցար գգարդես որ գսիրես ցայնասպյուրի մեջ կամ վանացայինի մեծ ռադիոգայանի մեջ աշխատել հայդակիր ունենալ Այո։ Ինչու, ինչ սիրեցիր։ Գսիրեմ բացադրել։ Գսիրես բացադրել։ Մեծայրիկ արդյոք ինչ նյութի մասին գնա բացադրել։ Հիմա գիտես, որ ամեն մարդ քեզի մելի կնենք լսեն վանացանեն։ Այսօր ո՞մի դիտի դե քեզի, որու լուր դվիր։ Իմ ընկերներուս եւ իմ մեծ մայրիկիս, մեծ հայրիկիս։
Oh. Ուրեմն partner-ը դիտես ես ասնդայի դոնտերը, ինձ partner-ը ասե։ Գնաս էլ մեծ այրիկ, մեծ մայրիկ, partner-ը։ Եվ ընկերներ փոլորին, շատ լավ է։ Շատ լավ, գալիա, ուրեմն տուն կան դար եղա որ աս տադրական խոփի մեջ փորձի սկսած ես կամ։ Գարձեն 2 տարի եղա։ 2 տարի եղա։ Ահա։ Լավ, ո՞й մեկ դեր ստանսած ես ասկիարաջ եղա քեզի թերդվին։ Տադրոնի մեջ խախտար այսինքն։ Այո, այո, միամ ես պեմիելա, մեկ անգամ։ Պեմիելար, ինչ լավ։ Ահա, ի՞նչ դեր ունեցար, ի՞նչ էր դերը։ Մոխրիգը։ Բան գարձեմ շատ չեմի շերվել։ Գարձեմ ասանք ես ասանք բան փածադրեր էր, ատանք փան։ Հա փածարողական, հա։ Տուն բադմուչունը գսե իրաքյոք։ Հա։ Շատ չեն, հա։ Ես ալ գարձեմ որ միան ես ձերացրեմ, ուրեմն տունա ձերացրես, չես իշեր։ Ինձ էպես։ Աբիս, աբիս ակցիա շատ։ Հիմա որ երկու փորձառություն ունի, ստեփեմ ելար, եւ թե արցանակրեցիր մեր այդ ձանուցումը, որ մեկը կգրնալ ավելի աբակային հոն աշխատանքտանից, որ ձիրենն ես, այսինքն ուզեցայնասպիրի մեծ աշխադիլ օրմը կամ ավելի թերասանության վրա աշխադիլ։ Ցայնասպիրի ամեն բաները պայստեվրոց տասեր միզի սորվես բիդ աշխադասերը լաս նիշերտ պարսը նիշ բիրի պերես որպեսի գարինաս ցանասպիրիջ աշխատել, չէ՞։ Հիմա ես ամերը բարձր նիշերը փերացեմ, որ գարինա մանգա բադրնական դար այս ներգայացումն էլ։ Իսկ ավելի բարձր եթե նիշեր բերեմ, քիչում դարբեր հայտակիր կնամնել։ Հիմա ամենը շատ բզիկներ ու կնամ հայտակիրել։ Ատկա որ բարձր նիշ փերացեմ դեր։ Ուրեմն պետք է աշխատանք տանես, որ շատ բարձր, ինձ մի ավելի բարձր նիշեր փերես, որ գարինաս օրմը ինչնել Հայդակրի այսպես ասանք Հայդակիր պատրաստես եւ խոսնակելաս Խոսնակելաս Ձեզանի հաղորդավար Գարելի է Գարելի է օրվա լուրերը գտած գսես այսօր այսպես պատահեցավ եւ այսպես վիդեո պատահի Լուրերու բաժինը գսիրես կամ ասանք մանգաբատ են եկան մեր Հայդակիրին մեզ Հայդակիրին Երավ Այո Շատ լավ Ուրեմն որովհետեւ ինքնաշատ գսիրե մեր Հայդակիրին եւ մենք իրեն շատ գսիրենք Շատ ուրախ ենք այսօր որին կոսե։ Գշարունակենք ձանոթանալ Գալիային քիչ յետք եւ մենք հիմա գանցնենք թարգմանչացին։ Ուրեմն, ինչպես որ հիշացեինք, դբրոցները ներս եթե անցյալ շաբթվա մեջ դոնեցիք թարգմանչած կամ քաշապատ պիտի դոնեք։ Քաշապատ դոնե։ Չէ, գարձես չեմ քիդերի։ Քաշապատ քաշապատ դոնե։ Լուր չի դվին։ Ինչ որ լուր ունիմ, երկու շաբթի թե այս երկու շաբթի թե դբրոցը գա, գրնալալ հաջորդ օրը դոնե։ Այո, այո։ Ուրեմն, ընկերներ, թարգմանչացի մասին բոլորս գիտենք, կարելի եղած չափով, բայց մեր բարդականությունը հիշել եւ հիշեցնել, թե քյուրերու քյուդը ինչպես դեղի ունեցավ եւ ով էին այդ դեմքերը, որ այս շարժումին, այս աշխատանքին ծերնարգեցին եւ օգտակար դարձան այս մեծ ստեղծագործության։ Այո։ Ուրեմն, լավ լսենք։ Երբ որ թարգմանչած ասենք, անունը գա, չէ՞, որ մեր միտքերում մեջ գուկա։ Ինչն է։ Թարգմանչացին միով գսկսի անունը եւ մագանունը։ Մեսրոպ Մաշտոցին։ Աբրիս Գալիա, Մեսրոպ Մաշտոցին անունն է, որ գիհիշենք։ Ընկերներ, Մեսրոպ Մաշտոցը ծնած էր Դարոն Խավարի Հացեգած Հացեգած քյուրը։ Աբրիս, դու փոբակ ես, դու բոր Գալիան մի օկնեին։ Աբրիս Գալիա, Աբրիս։ Ուրեմն Մեսրոպ Մաշտոցը սորված է եւ դիրապետած է երկու լեզուներ՝ հունարեն եւ ասորերեն լեզուները։ Ձարայած է արքունիկներու աշագունիներու արքունիկին մեջ, հոգեվորական դարձած է, այսինքն գսպարի աղոթներով եկեղեցական աշխատանքով այդ կնշանակի հոգևորական եւ քրիստոնեությունը քարոզելու համար հատկապես կողտն քավարի մեջ աշխատանք պիտի դաներ, բայց այդ քյուրի մեջ, այդ քավարի մեջ հետանոս էին դակավին, այսինքն քրիստոնյա չէին։ Մեսրոպ Մաշտոցը եկած էր իրենց ասելու, որ քրիստոնյա դառնան, անոնք ասեին, որ ոչ, իրենք գուրկեր գբաշտեին, արևը գբաշտեին։ Ինչ դժվարացավ այս աշխատանքը եւ ինչ պետք էր ներ թյուրացնելու համար, համոզվեցավ որ Մեսրոպ Մաշտոց այս աշխատանքը թյուրացնելու համար եւ որովհետեւ ավելի հեզասահ ընտանա, պետք էր Աստվածաշունչը եւ Գարգմը քիրքեր թարգմանել որ լեզվի հայերենի։ Որովհետեւ հունարեն է, չէ՞։ Այո, հայերենը լանե ավելի ծյուրին գարտած, չէ՞։ Այո։ Այո։ Ուրեմն անոր համար պետք էր հայերեն քիրքեր եւ այս քիրքերուն համար պետք էր հայերեն
Թարգմանությունը։ Դարեր։ Մենք դարեր չունենք։ Չունենք։ Այո։ Նա ինքինչ պեսեր պատմությունը։ Պատմեցնեմ։ Ուրեմն, այս մտահղացում են իդ, այսինքն երբ որ մեսրոբ մաշոց այս միտքը ունեցավ, մտահղացում կնշանակե միտքը ունենալ, միտքը մեր ուղեղին մեջը ձագի լսենք։ Մեսրոբ մաշտոց ներգայացավ հայոց վրամշաբու տակավորին։ Այդ ժամանակը Սերճանի տակավորը ով էր վրամշաբու, չէ՞ գալիա։ Ուրեմն, եւ ով գար այդ ժամանակ կատողիկոս։ Ես եմ վրամշաբու։ Սահակ Բարտևը, ուրեմն վրամշաբուհն ու Սահակ Բարտևն էին տակավորը եւ կատողիկոսը։ Անոնք նեցուկ կանգնեցան մեսրոբ մաշտոցին, նեցուկ կանգնեցան կնշանակե իրեն սիմվոլ միդի օգնեն, միդի գողքին գնան։ Այդ օրերուն միջակեցքի մեջ գար Թանիել Ասորի անունով եպիսկոպոս մը, որուն մոտ վրամշաբուհ դեսած էր հայերեն դարեր։ Ուրեմն, որովհետև դեսած էր, աշխատանքին առաջին քայլը պիտի լար հոն, գերտան մեսրոբ մաշտոցի եւ իր խումբը, բայց կտեսնեմ, որ այդ տարերուն վրա, այսինքն աշխատանք տանել է հետ, կսկան, թե հայկական հնչյուններ չէր արդասանվեր, այսինքն հարմար չի տեսան այդ տարերը ամբողջական գերբով, ուստի մեսրոբ մաշտոց խումբը աշակերտներու հետ անցավ գործի եւ ճամփորդեց, որպեսի փնդրդուքի աշխատանքին անցավ։ Եթե սյա քաղաքի մեջ վերջապես, անշուշտ մեկ անգամ են չի կնաց, չի դեսա, որ դարերը տրված են, հոգնեցավ, աշխատեցավ, ինչպես որ ովև մեկ բանի, որ մենք պիտի հասնենք, ինչ պետք է անենք, աշխատենք։ Եթե գալիան բաժինը պիտի սորվի թատրոնը, ինչ պետք է անե, փորձ, չէ։ Անշուշտ քանի անգամ կգարձես։ Շատ։ 10 անգամ, այո, մեկ անգամ են գլա։ Ոչ։ Ուրեմն մեսրոբ մաշտոց ամեկ անգամ են չի կդավ դարերը, բավական աշխատանք է այդ, կետեսյա քաղաքի մեջ վերջապես հնարվեցան հայերեն քիրերը, այսինքն մեր նոր այբուբենը։ Ուրեմն քիրերու քյուդը դեղի ունեցավ 405 թվականին։ Մեկ հատ մեր ընկերներունս է, քանի որ մեկ թվականին 405 թվականին, այո, ուրեմն 405 թվականին մեսրոբ մաշտոց վերադարձավ 405 թվականին։ Ուրեմն եթե սյա քաղաքի մեջ երբ գտնվեցավ, բիդի պերեին ետ վաղար շաբատ, այսինքն Հայաստան, և ներգայացնեին այս նոր դարերը, ներգայացուցին, և անոր հիման վրա սկսան տբրոցներ գարուցել, հայկական տբրոցներ։ Գարկը հասավ թարգմանական աշխատանքին։ Մա դարեր ունինք հայերեն, բայց զագավին քիրկերը հունարեն են, կամ ուրիշ լեզուներ են, ինչ պետք է ենենք, թարգմանենք, այո, բիդի թարգմանեին, և այդ աշխատանքն էր բավական դժվար էր։ Թարգմանված, ուրեմն առաջին նախատասությունը ի՞նչն է, մեծ հայրիկ։ Աստված։ Թարգման առաջին թարգմանված նախատասությունն էր ճանաչել զիմաստ, գիտես, ճանաչել զիմաստություն և սխրադ իմանալ սպանս հանճարով, այսին Աստված մեջն է։ Այո, ուրեմն ասի առաջին հայերեն նախատասությունն էր, բայց շատ դժվար էր թարգմանությունը, որովհետև ամեն բան մեկ-մեկ պիտի թարգմանվեր։ Այո։ Խեղճ մեսրոբ մաշտոց և Սահակ Բարտև բավական հոգնեցան։ Շնորհիվ իրենց մենք այդ տարեր ունեցանք, այո։ Առաջին բանը, որ պիտի թարգմանվեր, Աստվածաշունչն էր, Աստվածաշունչի թարգմանությունը գոչվեցավ, ինչ թարգմանչած, թա Թակուհի թարգմանչած Աբրիստ, և մեծ զարգացում ապրեցավ պատմակրությունը, այսինքն այդ մարդիկ, որոնք պատմությունը քրի գարնեին։ Պատմակրության մեջ ամենեն նշանավոր գործն է մեր պատմահայր Մովսես Խորենացին հայոց պատմությունը։ Ասոր շարունակեց և հաջորդեց քրագանության զարգացումը, և այս բոլոր աշխատանքներուն պատճառով 5-րդ տարը, Եչ տարը գոչվեցավ Ոսկե տար։ Ոսկե, այսինքն, որովհետև մենք շատ աշխատանք տարինք և լեզու ունեցանք, դարեր ունեցանք, այդքան, ուրեմն թանգակին էր, ոսկե տար գոչվեցավ։ Հայ քերերու քյուդը ընկերներ, ով քրած է ասպատությունը, ով քրի արած է, մեսրոբ մաշտոցի աշակերտներ են Գորյունը, և որ քիրքի մեջ քրած է, հրամմե, Սեփամը պիտի իսեիր։ Ուրեմն Գորյունը քրած էր Վարք մաշտոցի քիրքին մեջ։ Քիրերու քյուդը ասկաբահբանման մեծ նշանակություն ունեցավ մեր ժողովրդի մոտ, և այս պատճառով մեր եկեղեցին սրբացուց մեսրոբ մաշտոցը, և մենք այսօր իրեն գիշենք իբրև Սուրբ Մեսրոբ Մաշտոց։
Եվ ամեն դարի թարգմանչացին մեր եկեղեցին գդոնե թարգմանիչ Վարդապետներու հիշադակը գնշե եւ այսօր Երևանի նշանավոր մատենատարանը գոչվի Մեսրոպ Մաշտոց, իսկ վերջին դերեկությունը որ պետք է իշենք Մեսրոպ Մաշտոց թաղված է, այսինքն իրեն կերեզմանը գտնվի Օշագան քյուրին մեջ Հայաստան։ Այո, նաեւ իշենք որ այսօր Անտելյասի Տբրևանկի օրն է նաեւ։ Այո։ Թարգմանչած Նարիտով։ Այո։ Կշնորհենք բոլոր մեր Տբրևանկի աշակերտները։ Տբրևանացիները։ Եվ անշուշտ որո՞ն։ Գալիային։ Այո։ Որովհետև հայերեն գխոսենք, այնպես է, չէ՞։ Այո։ Այ փեն մեկ դասերես, դա միջև ուրգիրես։ Այ փեն քիմ տա ե ծա է ը դո ժ ինի լյուն խ ծա գ հո ծա խ ժ Men hi nu cha vo cha ve che ra se ve din vet so in firke yev ofe abris galia abris galia yes lesetsi vor tun ardasan chum makides Մեսրոպ Մաշտոցին, լավ որպեսի մեր ընկերները քեզի լավ դեսնեն, պետք է նայես անգոմ եւ Գոմ լագի դեսպես քիչմա, որպես ես թեմ կտեսնեմ, չեմ դեսել այսպես։ Մեկ վարգյան ոտքի գնաս էլ քիչմա։ Աբրիս։ Այսպես նստի։ Դագավինաս վես մոդեցիր, քիչ վերես։ Մեր ընկերները հոնգրնաս նայլ, որպեսի քեզի լավ դեսնեն, երբ արդասանես իրենց, ինչ պիտի արդասանես։ Մեսրոպ մեկա նախադասությունը։ Օքեյ, շատ լավ, հրամ։ Շատ լավ։ Մեսրոպ Մաշտոցին։ Ով մեծակորդ Մեսրոպ Մաշտոց, մեր առաջին բացված դպրոց, մեր առաջին լեզվի դաջար, լուսաբայձար հայոց հանճար, ամեն քիրդ անցեց ճրակ, մեզ հայ բահող անմար գրա, թու մեր մեծ բապ հացի կյուղեն, մշոտ աշտի կաղցի քողեն, շրթունքներով մեր մանգագան, քեզ հազար փարք հավեր ժագան։ Աբրիս, շատ զապարություն, մեծ զապարություն, ուրեք զապարությունները, աբրիկ։ Ասի ուր սորված ես։ Թբրոցը։ Աբրիս, շատ լավ, աբրիս։ Ուրեմն, թուն թբրոցը տասերու դա շատ լավ գհետևիս։ Վստա, աշխատասեր է գալիան, հայտնի է։ Այո, մենք շարունակենք գալիային հետ մեր ծանոթացումն ու խոսակցությունն ու զրույցը, որովհետև գալիան, ինչպես որ դեսանք, արդասանությունն ալ գիտե շատ հետաքրքրական։ Երկմը լսենք և ապա շարունակենք։ Շատ լավ, լսենք երկը։
Abris, shanage, shanage, shanage. Galian shlav gerker. Arita chunetsan, yev pakhta chunetsan leselu, bats yes ev galian, gardem galian aveli lav gerker ez mechema. Shat lav gerker. Bats yes uzey lesel galian tsana te inchpes gam ov e galian, inchu amar hos egats aisor. Artyok, dagavin. Բադրաշենք։ Էստեմ ինչու համարոս հեգած է, որով դեմ մեր եդը ձանուցումը արձանակրեց, ինչ կստեր։ Որ ձանուցումը։ Ասետ էստեմ կոպաժինատ։ Արման լսեցիր ձանուցումը։ Այո գալիա, անշուշ լսեցի, այդպես է չէ։ Հետո շարնակություն ինչ է։ Ամառնային արձագուտեն վերադարձան։ Ինչ անակնկալներ ունին այս տարի։ Օ, շատ անակնկալներ ունի, խաղեր, երգեր, բարեր, նվակ։ Չէ՞։ Լսենք ծանոթումը։ Լսենք ծանոթումը։ Շատ լավ գալիա։ Ամեն դեպս եթե գրծեր հասնել, այո, պիտի լսենք հիմա ծանոթումը և դուք պիտի գիտնաք, թե այս է գալիան, և առաջիկայում մենք հյուրընկալենք նաև ով գալիան հետ գրանցող Արմանը, որ երկու կողմ միասին այսպես ծանոթացած էինք մեր այս հայտակրին առաջին ծանոթումը, չէ՞։ Այնպես է դաշնիկ մենք անպայման, երբ որ գտնեմ, գլսենք, շատ լավ։ Ուրեմն մենք անցնենք մեր հաջորդ դիտին, ինչպես է ուրեմն աղջիկս, այս է։ Արման լսեցի ծանոթումը։ Այո գալիա, անշուշ լսեցի, ամառնային արձակուրդեն վերադարձան։ Արդյոք ինչ նորություններ ունին այս տարի։ Բազմաթիվ նորություններ կան, խաղեր, գիրելիքներ, հեքիաթներ, ցերայիններ եւ դագավի շատ ու շատ անընդգալներ։ Օրը շաղալիքներ արդեն կմոռտած։ Մենք կհանդիպինք ամեն գիրակի երեգոյան ժամը 5-ին վանացայնի եթերով եւ Facebook-ի էջով։ Իս հայդակիրին գրտնությունը, հայդակիրը գրտնություն չունի, բայց եթե արի չունեցակ ուղագի լսելու կամ ջիրելու, գրնակ այցելել վանոցայինի, Facebook-ի կամ YouTube-ի էջերը և հայդակիրին ծանոթանալ ճրությամբ։ Հորիկ նոմեն զայերիկը։ Աբրիս գալիա, վերիշեցիր, չէ, ինչպես ասպես արսանք, դուն այդ որը արսանք շուրանանդեն ինչպես զգացիր, ինչ զգացիր։ Գիտ, առաջին անգամ, որ ձեզի հետ բաների բադրաստեցի, քիչի ասանք վախնայի։ Վախնայիր, բայց վերջի ինչպես ասանք սովորական անցավ, չէ, շատ բնական երբով, որով է դեսար, որ մենք խիստ չենք, մենք չենք պարգանար, չէ։ Ընտակարակը, մենք քեզի շատ սիրեցինք այդ օրը, ադորամա ռուսեցիք, որ մենք այսօր հոս նաև մեզ հետ ներգալ լաս, մեր հայդակրին տացին։ Եվ մեր հայդակիրը շատ ավելի ջոխ եղավ, երբ որ ինքը ոչ միայն ծանոթումին մաս կազմեց, այլ այսօր պատրաստած էր մեզի արդասանությունը։ Գալի աս արդասանությունը սիրվոր դպրոցը սորված ես, բայց ինչպես վերակաղեցիր, քիչ առաջ կսեիր մեր ընկերներուն ապատմես մեկադ։ Ես արդասանությունը, որ ցեզի սի ներգաց, այո, ես երկու բաժին ու կոտ սոր վերեի, ուրեմն ես կավադայի գոր, որ գրնամ երեք մույս բաժինները ընել կոտ սորվիլ։ Աբրիս, եվ արդեն շատ լավ ձևով ներգայացուցիր, Աբրիս։ Ուրեմն ինչ-որ միտքը դրիր, ադիկա գնաս հաջողցնել, չէ, միտքը դրիր, որպեսի պիտ հաջողցնես։ Գալիա, տուն դունը երբ տաս չունենաս, ինչով գսպաղիս, ինչ կսիրես ընել։ Լսեցինք, որ համաստկայինի տադերական խումբի մաս կգազմես, ուրիշ ուր գերտաս, ինչ կնես, լսեցի գերկես, ուր գերկես։ Նախ ես Ռահվանի գերտամ և Նարիգացի երջախումբը գերտամ։ Ինչ գերկես։ Գաթողի Գոսարանի Նարիգացի երջախումբին մաս կգազմես։ Երբ մեր եկեմ եկա, ամիջավես շուտ։ Ես մենք դեր երկ Նոր միացար գարձեմ, չէ, նոր միացար։ Այո, պանեմ ինչպես կսեն։ Նորեգ ես դագավին։ Այո, նորեգ։ Նորեգ է, ուրեմն հաջորդ այցելության մեր հյուրընկալենք։ Եվ որ հիմնաս դարձյալուք աս։ Երբ հյուրընկալենք իրեն և ինքը այլևս դարձած զլա օրինավոր ասանք անդամներ են, գերկեմ ես չէ։ Աբրիս, իսկ եթե չես երկեր և տադրուն չես ուներ և տաս չես սորվիր, Եվ ժամանակ ունիս, ինչպես կանցնես այդ ժամանակը, ինչ կնես, ճաշկեփ, ինչ կնես։
երբեմն Zoom գնեմ իմ ընկերներ, ոս երբեմն գխամ, երբեմն քիչիկ տելևիզիոն գտիդեմ, երբեմն քիչիկ iPad գտիդեմ։ Ընկերներուդ հետ գսիրես Zoom-ով հանդիպիլ։ Միասին գխոսիք, գսեք որ դրոսի ինչեր եղա, վարոնք մասին գխոսիք։ Այո, առաջ Zoom գխոսենք, տասերը, քանի որ կորոնա գա։ Մամա մտի կնեմ ածեզի։ Այ շալը դիշալ։ Խոստովան խոստովան։ Ուրեմն մեր փագը Zoom-ով գնեինք, բայց հետա կրկրական էր։ Լավ, տուն գուզես դրոսի երթալ, կամ գուզես դրոսի բահերը Zoom-ով ընել։ Գուզեմ դրոսի երթալ։ Կարոցար չէ։ Այո։ Աշուշ արդեն սկսած ենք, մենք ծավալ ենք Zoom-ի գա։ Zoom-ի գա, այլևս Zoom-ի գա։ Աբրիս, աբրիս գալի։ Շատ ուրախ ենք։ Լավ, նայ, գալիա երկ մգա, որ միտքը դգա եւ այսօրվա պատրաստած ես կուզես երկել։ Գամ ինչ երկ կսիրես։ Եթե ճունս ես կնալ երկել, որի Գիլիգյան երկել։ Այո, այդպես ասին երկչունները։ Շատ լավ, երկինք։ Նա երկել։ Ուրեմն, որովհետև գալիան պիտի երկե, նորեն պիտի նայի ան կողմը, որպեսզի մեր ընկերները իրեն տեսնեն, եւ ես այրեն նկարեմ, որ ուրեմն նախքան գալիան սկսի, ընկերներ, գալիային երկած եւ արտասանած, մենք պիտի դեղատրենք մեր Facebook-ի եւ Instagram-ի էջերուն, այնպես որ գալիա հետեվեցեք, այո, հետեվեցեք գալիային եւ մեր էջերուն, պատրաստ ես, պատրաստ գալիա, այո, 1, 2, 3, 4 Here for Patfi Turner Husso Yemer Yegen Pachtatsame Chokna Yergir Me Armenia Yer Bairi Yu Tachtri աշխար որ ինձ եդուր արե ծանգամ դեսնեմ զիմգիրիկյա աշխար որ ինձ եդուր արե Աբրիս կալա ես բիրիկամ եմ ու ծերկը բիդամ վորեմ որով հետև այս դադիկիտ ինչ ավոր երկեցիր, շատ անուշիկ ծայն ունիս, և երկը շատ ավոր ներգալցիր, աբրիս կարդյա, աբրիս. Շատ շատ աբրիս, աս ինչ ավոր ծայն ունիս տուն։ Շատ աբրիս. Աս երկը ուր սորված ես կրնա, սեզի բատմեն։ Եվ նորեկ եմ նարեկացի, հոն սորվեցար։ Ոչ, չի սորվեցա, նարեկացի չի սորվեցա եվ, մամայիս էտ հայերեն երկ կսորվի։ Ա, մաման ուրեմ ենք եզի սորվեց։ Ուրեմ մամային ավարձ կգադար, մամային ապարևենք եվ գսենք, որ շատ աբրիս։ Շատ ավոր է։ Գալիային եւ գալիայի մամային եւ ձնողքին, որ միշտ գկաչալեր է։ Կանե որ նկատած եմ տեսած է, որ ցայն ունի եւ այդ ցայնը բեկչոր մարի իր մեջը, աբրիս, աբրիս գալիան։ Այո, այսպեսի բարականերուն մենք կհբարդանանք մեր բոլոր փոքրիկ ընկերներով, որոնք գերքեն, կարդասանեն, գբարեն, մաս կգազմեն հայկական թատերախումբերու, իրենց մոտ կհբարդանանք, այո։ Ինչ ցիրկեր ունին իրենք, այո, բայց ամենամեծ հբարդությունը ու ուրախությունը քիդես ուրեմն ցայրի գե իրենց ծնողներն են, որովհետև իրենք են, որ գմղեն իրենց ծավակները, որ երթան հայկական գարյուցներու դբրոցներ, կիդարվեստի դբրոցներ։ Մեր մշակույթը հրաստացնելու համար անպայման այս տեսակ սերունդներ պետք է պատրաստվի, որպեսզի ապագայում մենք ունենանք հարուստ սերունդ, հարուստ մշակույթ, չէ՞։ Այո, գալիան ես գերտան, այո։ The voice-ը գնալ էլ բա առաջին գել է։ Գրգենք իրեն the voice-ը ուրիշ ու մեծ հայրիկին։ Մեկ հայրան the voice-ը գնի, գալիան the voice-ը գել է։ Անմայման։ Ուրիշ ու մեծ հայրիկին ցայնը։ Ուրիշ ու մեծ հայրիկին the voice-ը։ Ցայնը։ Ցայնը։ Մանա ցայնը ուրիշ ու մեծ։ Գմասացիս չէ։ Այո։ Գմասացիս, ես անպայման պետք է մասացի եւ իրավ, ասում ասի պետք է խոսենք վերջը։
Շատ լավ։ Կխոսեն գամ բայման։ Հիմա երկ մելսենք եւ մենք ժամանակնից տակավին ահավասի քո արդեն ժամանակը սկսած է սահիլ։ Սահիլ, որովհետեւ մենք միշտ արդեն գսահի ժամանակը, բայց գալիային ներգայությամբ ալավելի արագ կանցնի եւ մենք տակավին չի գշտացանք գալիային, չէ՞։ Ուրեմն շատ արագ երկ մելսենք եւ վերադառնանք այսօրվա մեր հեքիաթին։ Հեքիաթ գուզեք, շատ լավ հեքիաթին։ Նայ, երկեն եք։ Շատ լավ։ Գուզե գալիան հեքիաթ, այո։ Եթե Բան օքեյ է, շուտ։ Անշուշտ այո, համաձայն ենք, լսենք հեքիաթը մեծ այրիկին երկեն ետ։ Մեր լեզուն, մեր խիղճն է դա, սուրբացը մեր սեղանի, մեր հոգու կանչն է արդար, ու համը մեր բերանի, նա պիտի մեր առաջին, մեր կշիրն աշխարհի մեջ, նա աղն է մեր ինքնության, էության, խորհուրդը մեջ, նա պիտի մեր առաջին ու վերջին Մերլեզուն, երկը մերլեզուն գսե որ մերն է, չէ՞։ Ինչ ունինք մեզ մի ավելի։ Հարցում ունեմ գալիա, մենք մերլեզուն բահելու համար, որպեսի միշտ հայերեն խոսենք եւ հայերեն լեզուն միշտ ողջ մնա, ինչ պետք է անենք։ Պետք է պաշտպանենք։ Ինչպես կնանք պաշտպանել հայերեն ինչնելով։ Հայերեն լավ սորվել եւ խոսիլ, գարտալ, քրել։ Այո։ Ինչ որ գնան գնել։ Ինչ որ գնան գնել, ինչով անենք։ Հայերեն, հայերենով։ Երկեն լավ, չէ՞, երկեն լավ հայերեն։ Ինչպես որ գալիան երկեց հայերենով։ Աբրիս, աբրիս։ Եվ հայերենով հեքիաթ պատմենք մեծ այրիկ։ Գուզեք հայերենով պատմեմ։ Այո, անշուշտ։ Ես գերմաներեն պիտի պատմեի։ Չէ, բայց որովհետև այսօր գալիան ոսը հայերեն պիտի պատմի։ Շատ լավ, ուրեմն մանավատ պայ այսօր ինչ ենք օրը։ Լսենք ես եւ գալիան միասին։ Շատ լավ։ Ուրեմն գար ու չգար ժամանակին Լիբանան սանին քյուրի գիտես, սանին լերներու վրա։ Լիբանանի մեծ սանին լերը գա, անու վրա սկանչելի ակտոր մը գար։ Շատ գերեզիկ, այսպես կայդար, ան իր ժամատրության, ամեն ժամատրության մեջ շատ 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 բարդաժանաչ և պծախնցիր էր, ժամատրությունները գհարկեր, ամեն առավոտ արշալույսին ճիշտ միևնույն ժամուն իր զիլ գուգուլի գուգու ցայնը գծկեր, մինչև յոթը մոտակա քյուղերը կհասներ, այնքան որ քյուղացները շատ կսիրեն զինքը, որովհետև ամեն կնալ իրենց ժամուն գգարենային քորձի ուղվիլ, ինչպես նաև աշակերտները ճիշտ ժամուն դպրոց հասնել, այնպես որ բոլորին համար օրվան առաջին ժամը գսկսեր ինչով՝ գուգուլի գուգու այս ակլորին աբրած դեղին ամենամոդիկ դանը դունը ով որ դուններ Հագոպի գենց դունը, ակտոր ուր որ գաբրեր, անոս մոդը ամենամոդիկ դունը Հագոպիկներ։ Հագոպիկը և իր երկու ընկերները
սովորություն ունեին, երբ որ դպրոցը վերադառնային, գերտային ասակլորին ճաշ գհրամցնեին, ամեն անգամ բարեկամեն ընկերները վրեջ։ Ամենքը միասին քիչ մը գխաղային, ապա դուն վերադառնալով գնստեին տասերին սորվելու։ Ակլորին հետ կխաղային, ամենքը ընկերներով վերջ դուն գերտային իրենց տասերը սորվելու համար։ Այսպես երկար դարիներ ուրախ զվարթ կապրեին, ցմբրան եղանակին դարօրինակ օր անցավ, երբ այդ առավոտ ակլորը չէր գեծ հաջորդ, ինչու՞, չեմ գիտեր, չէր գեծ ակլորը, բաղեր, ցուրտ էր, ցայնը չելավ, ամեն մարդ քնածած մնաց։ Հաջորդ օր նույնպես երկու օր այդպես պատահեցավ։ Հակոբիկն ու իր երկու ընկերները շատ մտահոգ ուզեցին այցելել ակլորին հասկնալու համար, թե ինչ պատահած է։ Երբ հասան ակլորին բնակարանը, ինչ տեսնեն, ինչ տեսնեն, այդ կայդար ու զորավոր ակլորը անշնչացած քեդին քնածած էր, մեղքի շունչի գավրան։ Ակլորը անշնչացած քեդին քնածած փութով սկսան նախնական թարմանումներ կատարել, ակլորին որպեսի վերագենտանացնեն, փորձեցին աշխատանք տալ ակլորին վրա, որ արթնա։ Սակայն ամեն ջիկ աբարթուն եղավ, արվեստական շնչարժուն տվին, ոչ մեկ արդյունք։ Բոլորը հուզված սկսան թարնակին լալ ընկերները։ Հակոբիկն ու իր երկու ընկերները փողոց ինալով սկսան երգել. Ակլոր աղբարը մերեր է, ակլոր աղբարը մերեր է, ալբիդի չերկե կոկոդի կոկոդա։ Ես ասերքը գիտեմ, քանագումի սորվել։ Քանագումի սորվել ես, ուրեմն սկաուդ ես ատուն։ Հայրի գնալ մերեր է, ակլոր աղբարը մերեր է, ալբիդի չերկե կոկոդի կոկոդա, ալբիդի չերկե Կոկոդի կոկոդա։ Այսպեսով վերջ կդավ այս պատմությունը այսօր։ Լավ, մենք այս պատմությունն է, նոր պամը ծանոթացանք Գալիայի մասին։ Ինչ է, որ Գալիան ինչ է։ Սկաուդ։ Սկաուդ է։ Նաև, իրավ։ Այո։ Բանագումի երած ես։ Այո, երեք օր, ընդհանուր է, երեք օր առանց նողքի է։ Առանց նողքի։ Մամայի առանց բաղա։ Ուրախ էիր կամ մամային բաբան ուրախ էին ավելի։ Ով ուրախ էր, տուն կամ ծնողքը ուրախ էր։ Բայց լավ ժամանակ անցուցիր։ Այո։ Լավ, ուր բարգեցակ գիշերը։ Վրանի տակ։ Այո, վրանի տակ, մեծ վրան։ Այո։ Մեծ վրան, մենք սլիպինգ բեգ ունենք։ Այո։ Մենք ամեն մեկ գրուպ։ Այո, խումբ։ Բայց երկու վրան, բայց շատ էիք։ Այո։ Խումբերը պաշնը վեցակ։ Այո։ Մեջը լապտեր գան, լապտեր ներգային մեջը լույս կա, լապտեր ծրած էի, ինչպես լույս կա։ Լապտեր չյուն էի, պացեր վրանը, բայց գիշերը մութի մեջ ինչպես պարգեցակ, լապտեր չի գան։ Գնացակ արդեն, ուրեմ ձեզ իրանոխի գնացուցին, ապրիս իչլապան։ Ուրեմն հիմա մեր ընկերներուն գարկն է, որ հերացայն է, մեր հետը խաղան, մեր հերացայնի թիվն է, իմա բիդի կրեմ Գալիան բիդի իսե ընկերներուն։ 01 մեկ վարգյան մեծ արիքնի։ Այո, ես 01-ը գիտեմ, մնացած ցուն բիզնեսը այլևս մեր ընկերները բարաս սողան եւ այսօրվա խաղը Գալիային հետեւեցեք, որ թիվը գիտնանք։ 01 245 250։ Այսինքն վիդերացանեք, եթե որ ես անգամ եւս ձգնե, որպեսզի նորեն լսեն։ 01 245 250։ Շատ լավ, ուրեմն մենք այսօրվա հարցում եւ հարցում խաղ է, ինչ է բնակերը։ Գազմե նախատասություն մը հետեւյալ բարերով։ Ուրեմն, ընկերներ, ես բարը մի դեսեմ, մի սորվին նախատասություն գազմել հայերենով։ Ուրեմն բարը մի դեսեմ, եւ իրենք այդ բարը նախատասություն մը գազմելով մեջ պետք է հիշեն։ Օրինակ համար դպրոց, եկուր փորձենք մեկ հատ գալիա։ Դպրոց բարը մը նախատասություն մը։ Դպրոցը գսորվինք նոր բաներ, օրինակ։ Դպրոցի մեջ կսորվինք նոր կիդելիկներ։ Նոր կիդելիկներ։ Շատ լավ։ Ուրեմն այսպես ընկերներ, առաջին դեպքը արավ գալիս։ Այո։ Ուրեմն մենք թիվ 1 հարցումներ ասի գա։ Մենք ուրեմն մեր ընկերներով մի հարցնենք, իրենք թիվը ցեն մեզ։ Երկուքեն մինչև 15։ Ինչ թիվ որ ասեն, այդ թիվին դեստեք, թե ինչ հարցում պիտի գայրեն։ Կսպասենք հերացայինները,
Alo? Tiv utan gsekezi logavazan logavazan Inch kenashana ge logavazan inch par inch nastakhatasun gazmel logavazan mech Lav kides inch kenashana ge logavazan Pisin pisin Anklerenov ayo avazan logavazan pisin zele che Ami am vagama ayo Inke logavazan haytni atin che Մենք ամրան լողավազան գերտանք, շատ ամրիս, ամրիս սարին շատ ես ալ հարցում ունիմ կեզի, այոսավ, լսեք, լավ, երբ տեղի ունեցավ կիրերու կյուդը, այո, երբ տեղի ունեցավ կիրերուն կյուդը, մեր տարգմանչած նոն այսօ, կիրերու կյուդին, այո, այո, Երբ էր այդ քյուրի օրը? Այո, չեմ լսել որ 405 տվական։ Որ տվականին էր քյուրի այդ դարերուն քյուրը? Գալիա, օգնես իրեն 405 տվականին, այո, քիզ ընդհատված է, հիմա դեսեք տեղը հաճոտ օր է։ Գարեվոր տվագանն է, որ մենք բոլորս պետք է գիտնանք, որովհետև այդ տվականին է, որ մենք ունեցանք մեր դարերը և մեր լեզուն։ Հայադար Հայադար Շատ լավ Աբրիս Գալիա Գալիա ուրիշ ինչ ունի եթ ունես երիտ մեզի դպրոց ինչպես է լավ է Այո շատ լավ Հիմա 10 ընկերներդ ինչ կնեն Գեզի կսպասեն Վաղին վիրսեն քեզի Վաղ դպրոց չի գարտեն 3-7 3 Այո հերացան մունիկ Այո Բարև Բարև ով ես ուն Վանա Ղարաբեդյան Գալիան ընկերուհի Գալիան ընկերուհին է Ah, Vana Garabedian. La, Vartan, I think Vana. Tu, Vana, La, Galian, to Jose Ed. Aio. Pare, Vana. Pare. Ai serva hai tumis, va da schane tivutene. Tivute. Tivute vidi haras. Das na hingen, tivmane. La, ima tivma se in zi desnem, uten zat. Ute. Che, ute asaf. Uriș tivma se desnem, Ինչ է հարցումը։ Հարցումը հետևյալն է։ Գազմի նախատասությունը հետևյալ բառերով։ Տուն թիվը ունես, բառը ունես, այդ բառը տուն նախատասություն ունես։ Օրինակ, յամար ինչպես որ ինձ Գալյանը սա։ Թիվ 1-ը ընդվեց Գալյան, բառը դբրոց էր։ Դբրոց կերտան կզա սորվելու սա։ Տաշ։ Ինչ թիվ ուզես։ Թիվ 10-ը։ Թիվ 10-ը։ Տաշ, Չէ, տիվ։ Լավ Գալիան թող ընդրեի իրեն տիվ, Մագալիա տուն ընդրեի իրեն տիվ։ Չէ, գիրե, գիրե ընդրել։ Վանան գսե մեզ տիվ, տիվ մասը վանա։ Մեկ, երկու։ Տիվ դիզադեմ։ Վանա, տուն դիզադես տիվը, ես մեկը զադեցի, ուրիշ մեկը 8-ը զադեց, տուն Ուրիշ տիվը մի դիզադես։ Ուրիշ տիվը, պետ մինչև 15-ը, 15-ին դասը հետո չես գնա։ Տիվ դասը ընդրես։ Ուրեմն տիվ դասը կհարցնի քեզի արև։ Արևին մասին նախատասությունը ասես դեմ, ի՞նչ գրած կազմի նախատասությունը։ Արև։ Արև փարով։ Արևը ճակետը
Կարունին առաջին օրը։ Կարնան առաջին օրը արևը ձգեցավ։ Գարելի է։ Շատ լավ։ Գնանք արևը, այո, շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն։ Վանա առաջին անգամն եկա մասնակցել։ Ոչ, երկրորդ անգամն է, Վանան եւ իր քույրը։ Վանան եւ Սեվանան, չէ՞։ Այո, Սեվանան, ապա ինչու՞ ես կամ երրորդ անգամն է։ Երրորդ անգամն է, ճիշտ ես։ Որովհետեւ ինքն է շարժումի չեն խոսեցան։ Այո։ Այդպես է նա շնորհակալություն քեզ։ Շնորհակալ ենք ձեր հրացանին, ծդեսություն։ Սեվանան ապիդի խոսի։ Պիտի խոսի Սեվանան։ Լա, այո, Սեվանան։ Սեվանան ապիդի խոսի։ Բարև։ Բարև Սեվանան։ Զադեցի Տիվինգը։ Տիվինգը, Տիվինգը քեզի գսե, մայր, մայր, մամայի մասին։ Ինչ կնաս տախածություն գալու։ Ամեն մամաները շատ քերեցի եւ շատ փարի են բզիկներուն։ Եվ գսիրես։ Չէ, մամաներուն գսիրեն։ Հա։ Աբրիս, Աբրիս, Աբրիս կան։ Ուրեմն լավ նախատեսվում է։ Աբրիս Սևանա եւ Աբրիս Սևանա շատ շնորհակալ ենք։ Բանան Սևանան լավ բան սի մեզ։ Մի շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ցդեսություն։ Ցդեսություն։ Բայ։ Գալիա ուրիշ հրացան ունի, կեցի դստեմ ովի։ Հրացան մը գալզիմ։ Tengo que meset, aló. Sorry, entadreza kitza. Ayo, ayo, salin, ayo, gisem. Ուրեմն մենք ինչ կսենք մեջնադը, տոնը արդեն մեզ նախատեսում դուք։ Երևի քյդը կհարցնենք։ Չէ, Սարինն է ազնամ։ Այո, այո, Սարին։ Երբ է կիրելու քյդին թվականը։ 405 Շատ աբրիս, շատ շնորհակալ ենք, որ անգամ ևս հերացայնեցիր պատասխանելու համար, շատ աբրիս։ Լավ, քանի որ քիզի վրա եւ ինձի վրա սխանես, ես հարցում ունեմ։ Սարին, հայերենով ինչ կսեն, փաբուջին հայերեն ինչպես կսեն։ Հողատապ։ Հողատապ։ Աբրիս, դեսեր, ինչ լապան։ Շուղատյուն Սարին։ Ձդեսություն։ Աբրիս, Աբրիս։ Եմ հերացանել մի քանի բարգյան մնաց, եթե գուզեք անպայման մասնակցել 012452505 լսպասենք։ Մենք 245252 Շատ աբրիս։ Շուտ հերացանեցիք, Աբրիս։ Այո։ Աբրիս, Աբրիս։ Ալո, ով է, Գալյան է։ Այո, Գալյա։ Հարցում ացնեն։ Լավ, ի՞նչ տիպ գուզես Գալյա ասի դեստե, որ տիպ է։ Տիպ 4։ Տիպ 4, տիպ 4-ը քյուր, քյուր։ Ինչ գրած նախատասություն գազմեն։ Քյուր։ Քյուրը հաջելի է։ Քերեցիկ է, քյուրը ամառը հաջելի է։ Ամբրան եղանակին մենք քյուր գացինք եւ քյուրը բդդեցան։ Լավ, ես ախաղամ մեկ հատ մեծ արի։ Շատ լավ, որ տիպը կընտրես։ Տիպ 13։ Տիպ 13-ը գսե կնտակ։ Կնտակ։ Կնտակով։ Ай, контак, джан, контак. Ганат Гармир, Габу, Даг. Кидес асер кагале. Ուրեմն դու գուզես երկել։ Ծերիր վերև իջիր ցած։ Լեզակ ես նախատասյան փոխարեն երկեցի։ Դարեմ գեդը։ Այո, պետքի փամնասես կնտագի մասին։ Կնտագի մասին։ Այո, կնտակ գլոր եկամ քարակուսի։ Գլոր։ Գլոր գլա։ Գլոր գլա։ Այդ դեսացիան որով եթե վածորը մար։ Այ, գլոր գլա։ Շատ լավ, լավ ուրիշ հարցում եւս ասեմ երկա։ Տիվ ընտրե շուտ շուտ գալիա։ Տիվ 12։ Տիվ 12-ը գսե շոկենավ։ Շոկենավը
Երկիտես է։ Տեսար ապրիս Գալիա։ Գալիանա երկեն։ Շոկեգարքին փոխարեն շոկենավը։ Տեսար ուրեմն ճիշտ է, այնպես որ։ Լավի է սպարմա հարցնեմ։ Էս է դեստեմ։ Թարգմանչած։ Այո։ Այս պարով ինչ նախատասություն կգնաս գազնել մեծ հայրիկ։ Թարգմանչած դոն է այսօր։ Թարգմանչած դոն է այսօր։ Այո, շատ ճիշտ։ Տեսար։ Ուրեմն լավի է հայերենով մի հատ պարմա ասենք Գալիա։ Նայեր ինչ կսենք։ Բանադորային ինչ կսեն հայերեն։ Լո։ Լոլիկ։ Լոլիկ կսեն։ Տաբուլեին ինչ կսեն հայերեն։ Ինչ կսեն։ Խջո։ Խջո։ Խջողակ։ Խջողակ։ Լեհմաջունին ինչ կսեն։ Լեհմաջուն։ Մածուն։ Լա, հետը գուդ են մածուն, բայց մսաշոտ կսեն։ Մսաշոտ։ Մսաշոտ։ Իմա ցայնա հաղորդավարը սիրտը գուզեց։ Քույր ասեց դուզ։ Յանի ինչ ասել է, ինչ վստահ։ Այսինքն, հաբրիս։ Ավի հայերով գսեք այսինքն։ Ասոք ճիշտ բարերը հնչելու համար։ Ներողություն։ Առողջություն։ Շնորհակալ եմ։ Հուրի գախչից պանտալոն ինչ կսեն հայերեն։ Դապադ։ Իրավ։ Ճիշտ է գալիա, ճիշտ է ասած։ Պանտալոն, դապադ։ Այո, պանտալոն կսեն։ Դապադ կսեն։ Ահա, դապադ կսեն։ Ուրեմն սորվեցանք ճիշտ ասել հայերենով եւ սորվեցանք նախատասություն գազմել հայերեն բարերով, ճանոթացանք թարգմանչած դոնին եւ մեսրոբ Մաշտոցին դարած աշխատանքին, ինչպես նաեւ ճանոթացանք Գալիային, որ մեր հետ է արցանակրած էր այս շրջանի մեր ծանոցումը։ Գալիան մեզի հետ էր, որպեսզի խոսի իր փորձառության մասին, ինչպես նաեւ Արդասանեց երկեք, որբեսի նորեն տիրեք իրեն արդասանությունն ու երկը, այս երկու բաժինները մենք պիտի դեղատրենք մեր հուրիկն ու մեծ հայրիկը հայդակրի էջին, ինչպես նաև գնաք լայվը տիդել Facebook-ին, առավել YouTube-ի վանացայնի Գայանեն։ Շատ-շատ շնորհակալ ենք, որ մեզի միացար այսօր, ինչպես նաև միացար արցանակրության, ցայնակրության, մենք շատ ուրախ ենք։ Մենք մեզի հետ, այո։ Արխիվներում մեջ պիտի մնա, որ Գալիան Հուրիկն ու մեծ հայրիկի երկրորդ շրջանին ինքներ, որ ծանոցումը արցանակրեց Արմանին է, որ շուտով մեր հետ պիտի լա մոտ օրեն։ Մենք կտեսնվինք երբ։ Գիրագյորը։ Ժամը։ Ժամը քանի։ Ժամը 5-ին։ Սդեսություն։ Սդեսություն։